Ոչ մի զերուկ չեմ մեկնաբանել, ես ինչ ասել ինձ տեղ ասել եմ, Հայաստանը ոչ մի հեղափոխություն չկա, ինչ հեղափոխություն։ Ցուցարարների իրավունքն է ազատ երթեր կազմակերպել, ինչ եք ուզում։ Պաշտպանությունը 10 տարվա ընթացքում աչք չբացեց միտինգներից, թեթերից, հանդերձ դժգոհություններից։ Աշխարհի ամենաժողովրդավարական երկրներում միացյալ նահանգներից մինչև Ֆրանսիա, որ հետևեք միշտ միտինգներ են եղել։ Իսկ ավտոիտար երկրներում ոչ։ Պատմաբերեց ձեզ համար, որ ձեր քսակցության ղեկավարը վարչապետ է դառնում, երրորդ ժամկետով իշխանավարում է նման բողոքի ցուցիչների երկու լսել եք իր ելույթը։ Այո, ես բոլորը արդեն ելույթով խոսել եմ։ Ձեր ելույթը Սերսարքյանին ողջի խոսքեր են։ Բարո, կարողա՞ Նիկոլ Փաշինյանին խոսել։ Ունեցել եք։ Ինչ ասում եք։ Նիկոլի։ Հա, բացում եմ ուտեն։ Գրասենի հասնել միանալ եք դա։ Կարող եք դեմքը արկել Սարսարյանի վարչապետությանը։